Բարի երեկո, եթերում առաջին լրատվականի հիմնական թողարկումն է, ես Քրիստինե Մելքոնյանն եմ, առաջիկա օրերի ընթացքում առաջարկում եմ դիտել։ Միջուկային անվտանգության հարցերը պետությունների առաջնորդների ուշադրության կենտրոնում, ավելի քան 50 երկրների ղեկավարներ Սեուլում են մասնակցելու միջուկային անվտանգության հարցերին նվիրված գագաթնաժողովին, Կորեայում են նաև Հայաստանի նախագահը։ ԵԱՀԽ որոշմամբ 20 տարի առաջ սկիզբ առած Ղարաբաղյան հակամարտության խաղաղ կարգավորման Մինսկի գործընթացում վիթխարի աշխատանք է տարվել կողմերի դիրքորոշումների մոտեցման, հիմնարար սկզբունքների մշակման, լարվածության լիցքաթափման ու խաղաղության պահպանման համար։ Հոբելյանի առիթով Մինսկի խմբի եռանախագահող երկրների ղեկավարներին ուղերձ է հղել նախագահ Սարգսյանը։ Ընտրաշավի պաշտոնական մեկնարկից առաջ ցուցակցությունները հստակեցնում են վերաբերմունքն ընտրությունների ու նաև միմյանց նկատմամբ։ Հոյիդա համամասնական ցուցակը դրական է, ծրագրում շեշտադրված են սոցիալական հարցերը։ Նախընտրական մթնոլորտի մասին խոսում է Վահան Հովանիսյանը։ Համերաշխություն թե հակասություններ, ընդդիմադիրներ հակի ու ժառանգության թեկնածուները կպայքարեն իրար դեմ նույն ընտրատարածքում, թե ոչ, պարզաբանում են Նիկոլ Փաշինյանն ու Ռաֆի Հովանիսյանը։ Եվրահանձնաժողովը արևելյան գործընկերության երկրներում, այդ թվում Հայաստանում, ամրապնդելու է համագործակցությունը երիտասարդության հետ։ Երևանում մեկնարկել է արևելյան գործընկերության 4-րդ պլատֆորմի երիտասարդական համաժողովը։ Այսօր աշխարհի ուշադրության կենտրոնում Կորեայի հանրապետությունում բացվող գագաթնաժողովն է, երկօրյա հավաքի օրակարգում մոլորակի միջուկային անվտանգության հարցն է։ Հավաքին մասնակցում են ավելի քան 50 պետությունների ղեկավարներ, այդ թվում նաև Հայաստանի նախագահը։ Քննարկումների գլխավոր թեման միջուկային ահաբեկչության վտանգներն են և դրանց նվազեցման ուղիների որոնումը։ Սեուլյան գագաթնաժողովից առաջ առանձին հանդիպում են ունեցել Ռուսաստանի և Միացյալ Նահանգների նախագահները։ Դմիտրի Մեդվեդևն ու Բարակ Օբաման խոսել են երկուստեք հետաքրքրող հակահրթիռային պաշտպանության խնդրի մասին, նաև անդրադարձել միջազգային թեժ հարցերի, ինչպիսիք են Իրանի միջուկային ծրագիրն ու Սիրիայի իրավիճակը։ Հայաստանի նախագահի գլխավորած պատվիրակությունը ևս Սեուլում է մասնակցելու միջուկային անվտանգության հարցերով 2012 թվականի գագաթնաժողովին։ Կորեայի մայրաքաղաքից պատմում է Լուսինե Մկրտչյանը։ Միջուկային անվտանգության հարցերով գագաթնաժողովին մասնակցելու նպատակով մի քանի տասնյակ պետությունների և միջազգային կազմակերպությունների ղեկավարներ օրեր առաջ արդեն ժամանել են Սեուլ։ Գագաթնաժողովը կմեկնարկի վաղը և այնտեղի կունենա լիագումար երկու նիստերի ձևաչափով։ Միջուկային անվտանգության խնդրի շուրջ միջազգային բանակցություններին Սեուլը սկսել էր նախապատրաստվել դեռ ամիսներ առաջ։ Մեծ է պատասխանատվությունը։ Համաշխարհային լիդերների նման շրալ մասնակցությամբ միջոցառում առաջին անգամ է կազմակերպվում երկրում։ Կորեայի հատուկ ծառայությունները մասնագետների համոզմամբ վստահաբար կարող են ցանկացած իրավիճակում ապահովել Սեուլ ժամանած 53 երկրների պատվիրակների անվտանգությունը։ Սեուլյան համաժողովի հիմնական նպատակն է մինչև 2014 թվականը ապահովել ռադիոակտիվ նյութերի լիակատար անվտանգությունը։ Որքանով կնդլայնվի քննարկվող հարցերի շրջանակը, ապահովելով միջուկային անվտանգության հարցերի շուրջ բազմակողմ քննարկումներ, պարզ կդառնա վաղը։ Մինչ այդ աշխարհի տարբեր երկրների առաջնորդներն, այդ թվում և նախագահ Սերժ Սարգսյանը, երեկոյան հնարավորություն ունեցան միմյանց հետ շփվելու քեոքս համալիրում աշխատանքային ընթրիքի ընթացքում։ Կորեայի նախագահ Լի Մյունգ Բակը անձամբ դիմավորեց և հրավիրեց ընթրիքի համաժողովին մասնակցող երկրների ղեկավարներին, վարչապետերին և միջազգային կազմակերպությունների ներկայացուցիչներին։ Ընթրիքից հետո ավելի մտերմիկ մթնոլորտում Հայաստանի նախագահը անմիջական շփումներ ունեցավ գերտերությունների, Ռուսաստանի Դաշնության, Միացյալ Նահանգների և Չինաստանի նախագահների հետ։ Լուսինե Մկրտչյան, Արման Ղարիբյան, առաջին լրատվական, Սեուլ։ Իդեպ Սեուլում արդեն իսկ սկանդալ է արձանագրվել կապված Թուրքիայի արտգործնախարար Ահմեդ Դավութողլուի հետ։ Բանն այն է, որ Միացյալ Նահանգների նախագահ Բարակ Օբամայի և Թուրքիայի վարչապետ Էրդողանի համատեղ մամուլի ասուլիսի ավարտին Օբաման մատով իր մոտ է կանչել Թուրքիայի արտաքին քաղաքական գերատեսչության ղեկավարին, որն էլ վազքով մոտեցել է Միացյալ Նահանգների նախագահին։ Թուրքիայում տեղի ունեցածը ծայրահեղ բացասական կերպով է ընկալվել և դիտարկվել որպես ոչ հարգալից վերաբերմունքի նշան թուրք բարձրաստիճան պաշտոնյայի հանդեպ։ Եվրոպայի անվտանգության և համագործակցության խորհրդաժողովի որոշմամբ սկիզբ դրված Լեռնային Ղարաբաղի հակամարտության խաղաղ կարգավորման Մինսկի գործընթացի 20-ամյակի կապակցությամբ նախագահ Սարգսյանը ուղերձ է հղել ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահող երկրների ղեկավարներին՝ Ռուսաստանի նախագահ Դմիտրի Մեդվեդևին, Միացյալ Նահանգների նախագահ Բարակ Օբամային և Ֆրանսիայի նախագահ Նիկոլա Սարկոզին։ Նախագահ Սարգսյանը երախտագիտություն է հայտնել հակամարտության լուծման ուղղությամբ անցած 20 տարիների ընթացքում համանախագահող երկրների և անձամբ այդ երկրների նախագահների կողմից ձեռնարկված հետևողական ջանքերի համար։
And գծելով որ թեև Մինսկի գործընթացի գլխավոր նպատակը հիմնախնդրի կարգավորումը դեռևս մնում է չիրագործված, նախագահ Սարգսյանը նշել է, որ այդուհանդերձ անհնարին է գերագնահատել այն վիթխարի աշխատանքը, որ անցած 20 տարիների ընթացքում իրականացվել է Մինսկի խմբի համանախագահության կողմից, կողմերի դիրքորոշումների մոտեցման, հիմնարար սկզբունքների մշակման, լարվածության լիցքաթափման և խաղաղության պահպանման համար։ Սերժ Սարգսյանը վստահեցրել է, որ Հայաստանը մեծապես շահագրգիր լինելով հիմնախնդրի հանգուցալուծմամբ շարունակելու է իր դրական ու կառուցողական ներգրավվածությունը Մինսկի խմբի շրջանակներում Լեռնային Ղարաբաղի հակամարտության խաղաղ կարգավորման գործընթացում ի նպաստ մեր տարածաշրջանի կայունության և անվտանգության ժողովուրդների լավագույն ապագայի։ Հաջորդ թեմայի մասին պաշտոնական քարոզարշավի մեկնարկից առաջ կուսակցությունները հստակեցնում են վերաբերմունքը առաջիկա ընտրությունների ու նաև մրցակիցների նկատմամբ։ Խորհրդարանում Դաշնակցություն խմբակցության ղեկավար Վահան Հովանիսյանի կարծիքով այս պահին ընտրությունների նկատմամբ հասարակության մոտ հիասթափություն կա։ Հոյդա ներկայացուցիչն իր խոսքով կոռեկտությունը պահելու համար քաղաքական մրցակիցներին քննադատելու փոխարեն ներկայացնում է հարազատ կուսակցության ծրագիրը։ Քարոզարշավի ընթացքում խոստանում է անակնկալներ, իսկ այսօր միայն բացահայտում։ Հոյդայի ծրագրում ավելի շեշտադրված են սոցիալական ծրագրերը։ Այդ գյուտերը մեր ցանկում իսկապես կան։ Սպասեք քարոզարշավին, կլսեք ու նաև կտեսնեք, որ Դաշնակցության համամասնական ցուցակում գյուտեր կան։ Համոզմունքը Հոյդա խորհրդանական խմբակցության ղեկավար Վահան Հովանիսյանինն է, ասաց իր կուսակցության տեխնատուների ցանկը տարբերվում է մյուսներից։ 85 հոգանոց ցանկի առաջին երկու տասնյակում բոլորովին նոր անուններ են, հայտնի անուններից շատերն էլ չեն ընդգրկվել։ Հստակ է որոշում եք արածվել, որ գյուրը ոչ մի անդամ չի մասնակցում այդ ցանկին։ Բացի իրենից, հիշեցրեց Վահան Հովանիսյանը, ազատություն, արդարություն, դաշնակցություն կարգախոսով կուսակցության համամասնական ցուցակը գլխավորող Վահան Հովանիսյանն ի դեպ այլ կուսակցությունների կարգախոսներին այնքան էլ չի հավատում, ասում է, առիթ չեմ ունեցել հավատալու։ Ես անձամբ հավատում եմ Աստծուն, ոչ թե պետական գործիչներին։ Եթե տեսնեն, որ նրանք էլ հավատում են Աստծուն, մենք կկարողանանք հավատալ իրար։ Դաշնակցականը չի հավատում, որ որևէ ընտրատարածքում բոլոր ընդդիմադիրները կարող են պաշտպանել մեկ միասնական տեխնացուի։ Տեխնացությունը դնելուց հետո ասել, որ եկեք բոլոր օկրուգներում ամբողջ ընդդիմադիր սպեկտրը պաշտպանի մեկ տեխնացուի, հիմա որ տեխնացուին։ Համարում է, որ շատ ընտրատարածքներում դաշնակցության մրցակիցները լինելու են ոչ միայն իշխանական, նաև քաղաքական այլ ուժերի տեխնացուները։ Նա ի դեպ բոլորովին չի բացառում, որ այսօրվա քաղաքական կոալիցիայի մասնակից կուսակցությունները հետագայում էլ կրկին միավորվեն։ Իսկ այսօր քարոզարշավի մեկնարկի նախաշեմին դաշնակցական գործիչը հիասթափության մթնոլորտ է տեսնում, բայց դժգոհ էլ չէ, հիասթափությունն էլ վատ բան չէ, ասում է, քանի որ այդ հոգեվիճակում հայտնվածների համար ըստ նրա այլ ընտրանք կա՝ դաշնակցությունը։ Սիրանուշ Մուրադյան, Հակոբ Թումանյան, առաջին լրատվական։ Հայազգային կոնգրեսից պատգամավորի տեխնացու Նիկոլ Փաշինյանն հանրադարձել է նույն ընտրատարածքում առաջադրված մյուս տեխնացուի ժառանգություն կուսակցության նախագահ Ռաֆի Հովանիսյանի ինքնաբացարկի մասին հայտարարությանը։ Փաշինյանը նշել է, որ ասուլիսից առաջ իր լիազոր ներկայացուցիչը պարզել է, որ ինքնաբացարկի մասին որևէ հայտարարություն ընտրատարածքում չի ստացվել, և քանի դեռ Հովանիսյանի ինքնաբացարկը պաշտոնապես հաստատված չէ, ինքը զերծ կմնա մեկնաբանություններից։ Փաշինյանը պատմել է, որ դեռ առաջադրումների փուլը չսկսած ժառանգությունն առաջարկել է քննարկումներ սկսել առաջադրումների վերաբերյալ, ինչին ՀԱԿ-ը համաձայնել է և խնդրել ներկայացնել իրենց առաջադրումների քարտեզը։ Ժառանգությունն ըստ Փաշինյանի երկար ժամանակ որևէ քարտեզ առաջարկ չի ներկայացրել։ Առաջադրումների փուլում ՀԱԿ-ի ներկայացուցիչը կապվել է ժառանգության ներկայացուցչի հետ և առաջարկել, որ թեման քննարկվի։ Ժառանգությունից ասել են, որ այդ թեման պետք է քննարկվի առաջադրումների փուլի ավարտից հետո, ինչը ՀԱԿ-ի համար հասկանալի չի եղել։ Առաջադրումների փուլի ավարտից հետո Փաշինյանի ներկայացմամբ ՀԱԿ-ը լսել է ժառանգության առաջարկը, ըստ որի ժառանգությունը կարող է հանել իրենց տեխնացուին 7-րդ ընտրատարածքից պայմանով, որ ՀԱԿ-ն իր տեխնացուներին հանի համար 1, 4, 6, 9 և 12 ընտրատարածքներից։ ՀԱԿ-ը Փաշինյանի խոսքով գնահատել է, որ այսպիսի առաջարկը հիմք չի տալիս բանակցությունների համար, քանի որ ըստ նրա որևէ մեկը չէր կարող տրամաբանական համարել այդ առաջարկը։ Կարող եմ ասել ավելին, ինչպիսին կլիներ ժառանգության առաջարկը, եթե ՀԱԿ-ն առաջարկեր, որ 7-րդ ընտրատարածքից հանում է իր տեխնացուին պայմանով, որ ժառանգությունը հանի իր տեխնացուներին առաջին, 4-րդ, 6-րդ, 9-րդ և 12-րդ ընտրատարածքներից։ Եթե այս տրամաբանությունն ընդունեինք, ուրեմն ժառանգությունը կմնար առանց տեխնացու, ասել է ՀԱԿ ներկայացուցիչը։ Ես կարծում եմ, որ Հայազգային կոնգրեսը ամեն ինչ արել է, որպեսզի
տվյալ ընտրություններում Հայաստանի Հանրապետության քաղաքացիները ունենան ընտրության հնարավորություն եւ դրա համար ձեր ուշադրությունն եմ հրավիրում այն փաստի վրա, որ Հայազգային կոնգրեսը առաջադրել է մեծամասնական ընտրակարգով ամենաշատ թեկնածուներ թվով 38 ընտրատարածքներում։ Հայազգային կոնգրեսը եւ ցանկացած քաղաքական ուժ ընտրողներին ներկայանում է ասելիքով։ Եվ մեր պայքարը, ընդհանրապես քաղաքական պայքարը նրա համար է, որ Հայաստանի Հանրապետությունում ընտրությունները, քաղաքական ընտրությունները ստանան քաղաքական բովանդակություն։ Նիկոլ Փաշինյանն ընդդիմադիր ուժերին կոչ արել համագործակցել հանուն արդար ընտրությունների։ Բոլոր ընդդիմադիր ուժերին կոչ եմ անում գործակցել ընտրությունների օրինական ընթացքի համար։ Ընտրությունների օրինական ընթացք ասելով չպետք է հասկանալ միայն քվեարկության պահը, որը նույնպես կարևոր է։ Հակն իր համար խնդիր է համարում, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները հնարավորություն ունենան լսելու բոլոր թեկնածուների, բոլոր քաղաքական ուժերի ասելիքը և իրենց որոշումը կայացնեն հենց այդ ասելիքը լսելու արդյունքում, հայտարարել է Նիկոլ Փաշինյանը։ Նույն ընտրատարածքում երկու ընդդիմադիր թեկնածուների առաջադրման վերաբերյալ իր բացատրությունն ունի նաև Ռաֆի Հովանիսյանը։ Ժառանգության ղեկավարն այսօր ևս փաստել է, որ իրենց ներկայացուցիչը հանդիպել է Հայազգային կոնգրեսի ներկայացուցիչի հետ և առաջարկել միասնական ճակատով պայքարել։ Սակայն ըստ նրա իրենք հակին առաջարկել են միանգամայն այլ բան։ Համագործակցության ժառանգության առաջարկը կմանրամասնի Սուսան Բադալյանը։ Ես միայն նշեմ, որ Ռաֆի Հովանիսյանը որոշել է չպայքարել Նիկոլ Փաշինյանի դեմ և ինքնաբացարկ է ներկայացրել։ Ժառանգությունն ընդդիմադիր երկու ուժերին Հակին ու Հոյդային առաջարկել էր բոլոր 41 ընտրատարածքներում հանդես գալ միասնական թեկնածուներով, բոլորով սատարեն Հակի 21 ժառանգության 7 և Հոյդայի կամ այլ ընտրանքային 13 մեծամասնական թեկնածուներին։ Դաշնակցությունն առաջարկել է հարցը քննարկել թեկնածուների գրանցման փուլում։ Հակն առաջարկը մերժել է։ Ռաֆի Հովանիսյանը ցավում է այդ մերժման համար և հանում իր թեկնածությունը 7-րդ ընտրատարածքից, որտեղ մեծամասնական ընտրակարգով առաջադրվել է նաև Նիկոլ Փաշինյանը։ Հանրային հասարակական դաշտում վերջի շրջանում ընդդիմադիր բահվածքի հետաքրքրի բնութագրական ախտանիշն է։ Ժառանգության ղեկավարը հայտարարեց մեծամասնական 7 թեկնածուներով ու Հովանիսյանի բնորոշմամբ մեծ երկունքից ծնված համամասնական 73 հոգանոց ցուցակով են մտնում նախընտրական պայքարի մեջ։ Թիմի ուղենիշները 3-ն են։ Դա բնության ինքնիշխանությունն է եւ դա Հայաստանի քաղաքացու իրավունքի եւ ազատության գերագայությունն է։ Ժառանգության համամասնական ցուցակի եւ դրա վերաբերյալ առաջացած հարցերին ժառանգությունը կպատասխանի վաղը, մի նոր փաստաթղթով կկոչվի ուղղ նոր Հայաստանի, որտեղ ներգայացված կլինի այդ արժեքների համալիրը, որը ընդունվել է եւ ստորագրվել է միաձայն մեր ցուցակի բոլոր անդամների կողմից։ Հովանիսյանի ցանկությունն է, որ ժառանգությունը հայտնվի հաղթողների առաջին երյակում, բայց ըստ նրա ամենակարևորը քաղաքացիների ինքնազգացողությունն է ընտրության հաջորդ օրը արշալույսին։ Իրար հայացք դիսենք եւ ասենք, որ մենք ճանաչում ենք այս ընտրությունների արդյունքները։ Ժառանգության առաջնորդը առաջիկա ընտրությունների բոլոր մասնակիցներին մաղթում է այն, ինչ ըստ նրա պակասում է ամենայն բարիք։ Սուսան Բադալյան, Հակոբ Սարգսյան, Առաջին լրատվական։ Եվրահանձնաժողովը արևելյան գործընկերության երկրներում, Հայաստանում, Ադրբեջանում, Բելարուսում, Վրաստանում, Մոլդովայում և Ուկրաինայում ամրապնդելու է համագործակցությունը երիտասարդության հետ։ Երևանում անցկացվող արևելյան գործընկերության 4-րդ պլատֆորմի երիտասարդական համաժողովը հնարավորություն կտա երիտասարդներին տեղեկանալ ֆինանսավորման նոր գործիքների մասին ու քննարկել երիտասարդների հիմնախնդիրները։ Չնայած Ադրբեջանը ևս ընդգրկված է ծրագրերում, բայց այդ երկրի պատվիրակությունը չի ժամանել Երևան։ Հայաստանի արտաքին քաղաքական ուղություններից մեկը եվրոինտեգրման գործընթացի արդյունավետ կազմակերպումն է, որի սահուն ընթացքի համար Հայաստանի կառավարությունը համագործակցում է եվրոպական կառույցների ներկայացուցիչների հետ։ Արևելյան գործընկերության 4-րդ պլատֆորմի երիտասարդական համաժողովի մասնակիցներին վարչապետ Տիգրան Սարգսյանի ուղերձը փոխանցել է սպորտի ու երիտասարդության հարցերի փոխնախարարը։ Արևելյան գործընկերության քաղաքականության ծրագիր Տիգրան Սարգսյանը որակել է վերջին տարիներին մեր կարևոր ձեռքբերումներից մեկը։ Հայաստանյան երիտասարդական կառույցները եղել և մնում են արևելյան Եվրոպայի ու Կովկասի տարածաշրջանի ամենաակտիվ գործընկեր կողմերից մեկը։ Աշխարհն այսօր կանգնած է լուրջ մարտահրավերների առաջ։ Իրավիճակից դուրս գալու ժամանակակից ու արդյունավետ լուծումներ կարող են առաջարկել հենց երիտասարդները։ Վարչապետը վստահ է, միջազգային ու եվրոպական համագործակցության նոր ձևաչափը, որը կներկայացվի համաժողովում, ամուր հիմք կդառնա երիտասարդական քաղաքականության և Հայաստանի եվրոինտեգրման ոլորտում։
Եվրոպական հանձնաժողովը նախատեսում է 2012-13 թվականներին ամրապնդել արևելյան գործընկերության երկրների, այդ թվում Հայաստանի հետ համագործակցությունը, հատկապես երիտասարդական ոլորտում։ Դա նշանակում է, որ առաջիկայում երիտասարդական ծրագրերի ֆինանսավորումը տարածաշրջանում ավելանալու է։ Այստեղ Երևանում արևելյան գործընկերության 4-րդ պլատֆորմի երիտասարդական համաժողովի ժամանակ, որը կշարունակվի մինչև մարտի 28-ը, երիտասարդները ֆորումի ակտիվ մասնակիցները կկարողանան քննարկել երիտասարդության ոլորտի ապագա մարտահրավերների հաղթահարման ուղիները։ Տարայան Հրիսեթան ներկայացնում է մեր երկրում անցկացվող ֆորումի մանրամասներն ու նպատակները։ Միջոցառման մասնակիցները տեղեկություն կստանան արևելյան գործընկերության երիտասարդության քաղաքականության վերջին զարգացումների մասին։ Նշում է նա եւ հավելում, որ երիտասարդությունը շարժման մեջ ծրագրի շրջանակում կֆինանսավորվի շուրջ 1400 լրացուցիչ ծրագիր, որոնցում կընդգրկվեն մոտ 21000 պատանիներ ու աշխատողներ երիտասարդական փոխանակման ծրագրերից կամավորական ծառայություններից։ Սա կարևոր միջոցառում է պետական երիտասարդական քաղաքականության համատեքստում, որովհետև այն որոշակի հմտություններ է բերելու մեր երիտասարդական հասարակական դաշտի ներկայացուցիչներին, որոշակի հմտություններ աշխատանք հայթայթելու կապված։ Միջոցառումները կֆինանսավորվեն արևելյան գործընկերության երիտասարդական ծրագրի միջոցով, որի բյուջեն կկազմի մոտ 3 միլիոն եվրո։ Երիտասարդությունը շարժման մեջ ծրագրի ներկայացուցիչները հավաստիացնում են, որ լրացուցիչ ֆինանսավորումը հնարավորություն կտա արևելյան գործընկերության երկրներից ավելի շատ երիտասարդների մեկնել Եվրամիության երկրներ սովորելու։ Հայկ Հովանեսյան, Ռոմիկ Խաչատրյան, Առաջին լրատվական։ Ազգային անվտանգության ծառայության մարմինների իրականացրած օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում կասեցվել է սրբապատկերների մաքսանենք արտահանման փորձ։ Հայաստանի պետական սահմանը հատելիս երկաթգծի այրում կայարանում կրկնակի զննության է ենթարկվել իսրայելի քաղաքացի 62-ամյա Դավիթ Հանոչը, որի ուղեբեռում հայտնաբերվել են չհայտարարագրված 18 սրբապատկերներ։ Փաստի առթիվ հարուցվել է քրեական գործ, քննությունը վարում է անվտանգության ծառայության քննչական վարչությունը։ Եվ դարձյալ Կորեայի Հանրապետությունում աշխարհի ավելի քան 50 պետությունների ղեկավարների տարաբնույթ հանդիպումների մասին։ Սեուլում Մեդվեդև Օբամա հանդիպումից հետո հայտարարվեց, որ Միացյալ Նահանգների և Ռուսաստանի իշխանությունների դիրքորոշումները Սիրիայի հարցում բավական մոտեցել են։ Այսինքն երկու ղեկավարներն էլ պաշտպանում են Քոֆի Անանի առաքելությունը և հույս ունեն, որ Սիրիայի հակամարտությունը խաղաղ լուծում կստանա։ Բայց Թուրքիայի վարչապետ Էրդողանը նույն Սեուլում Օբամայի հետ հանդիպումից հետո Սիրիայի հարցով հակադիր պնդումներ է արել։ Դրանցից կարելի է ենթադրել, որ Անկարան խաղաղ կարգավորմանը դեմ է։ Կորեայի մայրաքաղաքում գագաթնաժողովը լավ առիթ էր խոշոր տերությունների ղեկավարների համար քննարկելու նաև աշխարհին հուզող մի քանի հրատապարծեր։ Առաջին տեղում անշուշտ Սիրիան էր, որտեղ այսօր էլ արյուն է հեղվում։ Գագաթնաժողովից առաջ Միացյալ Նահանգների և Ռուսաստանի նախագահներն առանձնազրույց են ունեցել, որն անցել է փակ դռների հետևում։ Բայց հանդիպումից հետո Օբաման և Մեդվեդևը մամուլի համար մի քանի հայտարարություն են արել, այդ թվում, որ սիրիական հարցում իրենց դիրքորոշումները բավական մոտեցել են, որը ամերիկյան կողմի կարծիքով այս պահին Մոսկվա-Վաշինգտոն հարաբերությունների գլխավոր փորձակալն է։ Հիշեցնենք, որ Քոֆի Անանի Մոսկվա կատարած այցից հետո լուր տարածվեց, իբր Արևմուտքը Բաշար Ասադի հրաժարականի պահանջը հանել է։ Պահանջ, որը գլխավոր վիճելի հարցն էր Միացյալ Նահանգների և Ռուսաստանի միջև։ Սակայն Օբամայի և Թուրքիայի վարչապետ Էրդողանի հանդիպումից հետո, որը նույնպես կայացել էր Սեուլում, ստացվող լուրերը բավական հակասական դարձան։ Էրդողանը բավական կտրուկ և ագրեսիվ հայտարարություններ արեց, ինչպես սիրիական ռեժիմի վերջը եկել է, կամ Ասադը ջրի երեսին է մնում շնորհիվ Չինաստանի, Ռուսաստանի և Իրանի։ Էրդողանն ավելացրել է, որ Անկարան մտադիր է իր դեսպանին հետ կանչել Դամասկոսից։ Միաժամանակ Իրանյան Press TV հեռուստալիքի տվյալով Օբաման և Էրդողանը պայմանավորվել են օգնել Սիրիայում գործող զինված խմբավորումներին, թեև շեշտվել է, որ դա կլինի ոչ ռազմական օգնություն։ Թուրքիան Ասադի կառավարության դեմ պայքարելու լայն հնարավորություններ է տալիս նաև արտասահմանում գործող սիրիական ընդդիմությանը։ Իրեն սիրիական ազգային խորհուրդ անվանող խումբը հայտարարել է, որ ընդդիմության ներկայացուցիչները հավաքվելու են Ստամբուլում, որտեղ մշակելու են ռազմավարություն Բաշար Ասադին իշխանությունից հեռացնելու համար։ Սակայն մյուս կողմից ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղար Անդերս ֆոն Գրասմուսենն այսօր կրկին հավաստիացրել է, որ Հյուսիսատլանտյան դաշինքը Սիրիայում ռազմական միջամտություն չի ծրագրում։ Նա նաև դրվատել է ՄԱԿ-ի անվտանգության խորհրդին և հատուկ մշտական անդամ Ռուսաստանին Քոֆի Անանի ջանքերին զորակցելու համար։ Լուսնե Քոշեցյան, Առաջին լրատվական։
Աբխազիայի խորհրդարանում երրորդ հայ պատգամավորն է դարձել լրագրող Լևոն Գալուստյանը։ Ավելի վաղ հայտնի էր դարձել ևս երկու հայազգի թեկնածուների հաղթանակի մասին՝ Ռոբերտ Յալյանի և Վաղարշակ Քոսյանի։ Այսպիսով Աբխազիայի խորհրդարանի 35 տեղերից 3-ը կզբաղեցնեն հայ պատգամավորները։ Երազանքներ, որ առայժմ երազանքի ծառի վրա են միայն, հայ դպրոցականները փորձում են օգնել վրացի հասակակիցներին։ Խոսքը մանկատային երեխաների մասին է, որոնց բոլոր երազանքները սկսվում ու ավարտվում են ընտանեկան ջերմության մասին ցանկություններով։ Նրանց այցելած հայ աշակերտներն առաջին անգամ հյուր են գնացել ուղղակի նվերներով, իսկ հիմա արդեն հետագա այցերի ծրագրեր են կազմում՝ հաշվի առնելով մանկատան վրացի երեխաների կարիքները։ Հայ վրացական շատ երիտասարդ բարեկամության մասին Ռուզաննա Վարդերեսյանն է պատմում։ Փոքրիկ հայ բարեգործների երազանքն այս պահին իրենց հասակակիցների երազանքներն իրականություն դարձնելն է։ Ամենաառաջնային ընտանիք ունենալու երազանքն իհարկե այս երեխաներն իրագործել չեն կարող, բայց կարող են պարգևել փոքրիկ անակնկալներ, հաճելի պահեր ու փոքրինչ թեթևացնել նրանց նյութական հոգսերը։ Այսօր մենք կարողացանք ուրախացնել այս երեխաներին և այսօրը նրանց համար դարձնել մի հեքիաթ։ Թբիլիսի 104-րդ հայկական միջնակարգ դպրոցի աշակերտական Արմակումբը Թբիլիսի դեռահասների տան հետ համագործակցությունն սկսել է դեռ 2 ամիս առաջ։ Դեռահասների տան հայտարարած բարեգործական մրցույթում հաղթել է 104-րդ դպրոցը։ Վստահ եմ, որ նման միջոցառումները շարունակական կլինեն։ Հաճույքով կմասնակցենք բարեգործական ակցիաներին։ Հավատ մանկատան երեխաներն առաջին հերթին սննդամթերքի կարիք ունեն։ Ակումբն ավելի մանրամասն տեղեկանալով մանկատան կարիքների մասին օրերս այցելել է ծնողազուրկ երեխաներին։ Ուզում եմ իմ խորին շնորհակալությունը հայտնել մեր բարեկամ ու եղբայր հայ ժողովրդին, որ օգնում են վերականգնել այս երեխաների հավատն ու հետաքրքրությունը կյանքի հանդեպ։ Մենք չենք սպասում, որ այսքան անսպասելի մեր հասակակիցները կուրախացնեն մեզ, շնորհակալ ենք։ 104-րդ դպրոցի Արմակումբի երեխաները վիրահայոց թեմինել են խնդրել աջակցել օգնության հարցում։ Եկեղեցին չի մերժել հայ երեխաների իրենց վրացի հասակակիցներին օգնելու խնդրանքին։ Ուրախ ենք, որ այս հնարավորությունը մեզ տրվեց, և կարծում եմ, որ մենք ապագայում էլ կշարունակենք նրանց հետ համագործակցել։ Երեխաներն իրենց հետ մանկատուն էին տարել նաև իրենց նկարած երազանքի ծառը, որի վրա մանկատան երեխաներն իրենց երազանքների մասին գրություններ են թողել, իսկ հայ փոքրիկները կփորձեն օգնել դրանք իրականություն դարձնելու գործում։ Ռուզաննա Վարդերեսյան, Գիվի Փեյքրիշվիլի, առաջին լրատվական, Թբիլիսի։ Մոտ 10 օր է Այրումի Սողանքի գոտում ճանապարհաշինարարներն անցել են գործի։ Վանաձոր Ալավերդի Մայրուղու դեպի Բագրատաշեն գնացող հատվածը վերջապես մաքրում են խցանված հողահոսքից ու ժայռաբեկորներից։ Վարորդների շինարարները վստահեցնում են, որ ավտոճանապարհը երթևեկության համար կբացվի մինչև հունիսի կեսը։ Գայանե Թամամյանն է տեղյակ աշխատանքների այս պահի ընթացքին։ Երկու ճակատ ենք արդեն բացել, մեկը դեպի Նոյեմբերյանի ուղղությամբ, մյուսը դեպի Ալավերդի ուղղությամբ։ Արդեն 10 օր է առավոտից երեկո չի լռում մեքենաների աղմուկը, չի ցրվում փոշու ամպը։ Վանաձորը Ալավերդի Վրաստանի սահման միջպետական ճանապարհի 83-րդ կիլոմետրում պատուհասած աղետից 5 ամիս անց փլվածքի տարածքը վերածվել է հսկաշին հրապարակի։ Ճանապարհ ընկերությունը, որը աղետի առաջին օրերին էլ օգնության ձեռք էր մեկնել փրկարարներին, ոչ դյուրին շինարարության համար գործի է դրել 20 միավոր արդիական հզոր տեխնիկա։ Օրական 4-5000 խորանարդ մետր հողազանգված է տեղափոխվում, մինչև Մայրուղուն հասնելը 20 մետր բարձրությամբ հողաշերտը պիտի մաքրվի։ Հողի հային աշխատանքներ են ընդհանուր ծավալը մոտավորապես 250,000 մետր խորանարդ է։ Այս 10 օրվա ընթացքում մենք տարբեր օրեր, տարբեր քանակի բարձրություններից կախված արդեն 45,000-ը հանել ենք։ Ընկերության գլխավոր տնօրենի խոսքով իրենց հետ գործակցում են նաև նոյեմբերյանի ճանապարհաշինարարները։ Գործի ավելի արագ առաջ գնալուն խոչընդոտում են հողաշերտերի տակ հանդիպող ժայռաբեկորները։ Նոր հողահոսքի վտանգը ևս չեն բացառում։ Եվ շինարական կազմակերպությունը, և նախագծայինը, և նույնիսկ երկրաբանական ինստիտուտի մասնագետները չէին կարող կանխատեսել, որ այսպիսի մեծ խորության վրա հզոր այսպիսի ժայռաբեկորներ կարող են լինել։ Շինարարությունում ընդգրկված 30 աշխատողները հենց տարածքում էլ մնում են գիշերում։ Տեղաբնակների խոսքով գարունը բարի լուրով եկավ։ Լճկաձոր համայնքում ցրվել է մտահոգությունը։ Փլվածքը գյուղի վարչական տարածքում է։ Շրջանցիկ ճանապարհը մեր անջրդի վարելահողերի մեջով ա գնում, նախ կփրկենք այդ վարելահողերը։ Բնակչությունը ինչքան գնում գալիս է, այնքան աղտոտվում ա տարածքը, այնքան հողը տրորվում ա, ոչ պիտանի ա դառնում։ Դրա համար ինչքան շուտ կառուցվի,
այնքան լավ կլինի։ Այս եւ հարևան հաղթանակ Պտղավան Բագրատաշեն գյուղերում սպասումը ճանապարհով չի ավարտվում։ Ոռոգման սեզոնը 7 տարի ետևում չէ, իսկ իրենց հողատարածքի մեծ մասին ջուր հասցնող ինքնահոս ջրագծի խողովակաշարի 400 գծամետրը մնացել է հողահոսքերի տակ։ Այն կվերականգնվի ճանապարհին զուգահեռ առանձին ծրագրով։ Նաև գումարը նահատկացված 42 միլիոն դրամ պետ բյուջեից հատկացված է։ Հույս ունենք, որ եղանակային նաև պայմանները կթույլատրեն, որպեսզի արագ այս գործերը կատարվեն։ Պտղաբան գյուղի աչքն էլ ջրի ճամփին է, տարածքի ամենաշատ այգիները այստեղ են։ Եթե ինքնահոս եղանակով ջուրը լինի, մենք կարող ենք մոտավորապես ապրիլի սկզբին արդեն գարնան ջուրը տանք, որովհետև էտի ու սրսման աշտանքները ավարտում ենք։ Թեև ԴԲ-ի աղստև ջրառընկերությունը վստահեցնում է, որ ֆորս մաժոր չի լինի, հողը ծարավ չի մնա։ Համայնքների հողերի ոռոգման այլ ընտրանք ունեն մեխանիկական եղանակը, սակայն գյուղացիները դա թանկաճյուք են համարում։ Սա որ գործակվում է, խնդիր չի լինում, մեր էլեկտրոէներգիայի տնտեսում ալնում, հագին վերանորոգման ծախսերի պակասում է, ինքնահոսը բնական է, միշտ էլ հեշտ։ Եթե եղանակը բարիհաճ գտնվի եւ տհաճանակ ընկալներ չլինեն, շինարարների հավաստմամբ հունիսի կեսին գործը ավարտին կհասցնեն, իսկ ինքնահոս ջրագիծը ավելի վաղ, մայիսի կեսին։ Տեղափոխվող հողազանգվածը լցվում է 1 կիլոմետր հեռավորությամբ ձորակը, որը կդառնա մշակելի հողատարածք, իսկ քարաբեկորները կծառայեն ԴԲԿ գետի ապահպաշտպան պատներ։ Գայանե Թամամյան, Մարտիկ Ճաղարյան, առաջին լրատվական։ Կանանց միամսյակի կապակցությամբ Երևանի քաղաքապետարանի հայտարարած անվճար բուժօգնության ծրագրով մինչև հիմա մայրաքաղաքային պոլիկլինիկաները դիմել 7112 կին։ Նրանց կեսից ավելին լաբորատոր հետազոտություն է անցել, ստացիոնար բուժում է սկսել 72 անձ։ 37-ին բժիշկներն արդեն վիրահատել են։ Իգական սեռը ևս 405 ներկայացուցիչ տրվել է հիվանդանոցի ուղեգիր։ Այս տվերն այսօր հնչել են Երևանի քաղաքապետարանի գործակարգավարական հերթական նիստին։ Աշխատանքային խորհրդակցությանն անդրադարձ է եղել նաև Երևանի տրանսպորտային խնդիրներին։ Նշվել է, որ շաբաթ օրվանից գից դուրս եկած ավտոբուսների շուտով նաև քաղաքի տրանսպորտային նոր ցանցի անցնելու շնորհիվ Երևանում աշխատող միկրոավտոբուսների թիվը մինչև տարեվերջ 2.5000-ից կնվազի մինչև 1300-ի։ Վարչական շրջանների ղեկավարներին Տարոն Մարկարյանը հանձնարարել է ուշադրության կենտրոնում պահել ճանապարհների փոսային և հիմնական ասֆալտապատման հարցը։ Թերացումներ չլինեն, ասել է քաղաքապետը։ Ասֆալտապատման աշխատանքների ընթացքում պետք է անպայման բացի վերահսկողությունը, որը պետք է վերահսկի այդ աշխատանքների որակին, նաև բարեկարգման վարչության ներկայացուցիչները լինեին։ Եվ վերջում ամերիկյան Յուտա նահանգում գարունը սկսել են գույների փառատոնով։ Անցած հանգստյան օրը մարդիկ տներից դուրս են եկել միմյանց վրա գունավոր փոշի ցանելու համար։ Սովորույթն ամերիկյան այդ նահանգում տարածվել է իսպանացիների շնորհիվ, որոնց ազգային ավանդույթը հիշեցնում է վարդավառը, միայն թե ջրին փոխարինում է տարբեր գույներով ներկված կավճափոշին։ Այս տոնը հիմնականում նշվում է Սոլթ Լեյք Սիթիի կրիշնայական տաճարի մոտ, որտեղ ամեն տարի հազարավոր մարդիկ են հավաքվում նշելու երգներան գարնանամուտը։ Այսքանը, ինչպես կզարգանան իրադարձությունները կիմանաք առաջին լրատվականի եթերում։ Բարի երեկո։ TV7 ընտրատարածքի շուրջ ձևավորված գրքերը մեծ հաշվով արդեն հանդարտվում են։ Հանդարտվել հարաբերական իմաստով, քանի որ ակնհայտ է, որ այս ընտրատարածքում լուրջ պայքար է ընթանալու իշխանության եւ ընդդիմության տեխնոցների միջեւ։ Երբ ասում եմ հանդարտվել, ի նկատն եմ երկու ընդդիմադիր կառույցների առաջակատումը կապված այս ընտրատարածքում տեխնոցության առաջադրման հետ։ Արդեն մի քանի օր, ինչ քաղաքականապես ճիշտ է շատ ակտիվ շրջանակներում քննարկվող հիմնական թեմաներից մեկը երկու ընդդիմադիր տեխնացուի, ազգային կոնգրեսը ներկայացնող Նիկոլ Փաշինյանի եւ ժառանգության առաջնորդ Ռաֆի Հովանեսյանի առաջադրումներ միևնույն ընտրատարածքում։ Իհարկե ֆորմալ առումով հասկանալ կարելի այն մարդկանց, ում այդ իրավիճակը մեղմ ասած տարօրինակ էր թվում, եւ ելի հասկանալ էր, որ մարդկանց մի որոշակի զանգված Ռաֆի Հովանեսյանի այս կայլը միտումնավոր կամ ոչ, բայց մեկնաբանում էր որպես այս գործի իշխանության այդ գործարք կնկելու վկայություն։ Եվ այդուհանդերձ փոխադարձ մեղադրանքների այն տարափը, որն սկսեց տեղալ երկու այս քաղաքական ուժերի վրա, ընդ որում, երբ մեղադրողներն ասում էին կոռեկտության բոլոր հնարավոր ու անհնար սահմանները, մեղմ ասած մտորումների տեղիք է տալիս։
Ցանկացած տեսանկյունից ընդդիմության երկու առանցքային ներկայացուցիչների առաջադրումը միևնույն ընտրատարածքում պետք է որ մարտավարական տեսանկյունից սխալ համարվել։ Առողջ բանականությունը հուշում է, որ վերջնարդյունքի առումով շատ ավելի ռացիոնալ է, երբ ընդդիմության ներկայացուցիչները մրցակցում են ոչ թե միմյանց դեմ, այլ գաղափարական հակառակորդի, այս դեպքում իշխանության թեկնածուի։ Բայց կամ այդ խնդիրը պետք է լուծել շատ ավելի վաղուց, կամ էլ պատրաստ լինել նման կազուսների։ Բացատրությունն իրականում ամենապարզ հաշվարկների մեջ է։ Այսպես, Հայազգային կոնգրեսը 41 մեծամասնական ընտրատարածքներում առաջադրել է 38 թեկնածու, այսինքն ընդամենը 3 ընտրատարածքում է, որ կոնգրեսը սեփական թեկնածու չունի, և ստացվում է, որ խորհրդարանական և արտախորհրդարանական ընդդիմությունների համար ընդհանուր պայքարի տրամաբանությունը ենթադրում է, որ ժառանգությունն ու դաշնակցությունը որպես ընդդիմադիր ուժեր մեկ ընտրատարածքում մեկական ընդդիմադիր առաջադրելու համար կարող էին առաջադրել երկուսով միասին ընդամենը 3 թեկնածու, բայց երկուսով միասին առաջադրել են 17 թեկնածու։ Հետևաբար, պարզ է, որ առնվազն 14 ընտրատարածքում ընդդիմադիր թեկնածուները իշխանության թեկնածուներից բացի պայքարելու են նաև միմյանց դեմ։ Այս առումով մեղմ ասած անհասկանալի է, թե ինչու էր ստեղծված իրավիճակն այնքան անակնկալ։ Ի վերջո, պարզ հաշվարկը ցույց էր տալիս, որ այլ տարբերակ ուղղակի չկա, հետևաբար պատկերն այդ առավելքան սպասելի էր։ Իհարկե, բարձրացած աղմուկի պատճառների մեջ հիմնականը գործող անձանց, այս դեպքում Նիկոլ Փաշինյանի և Ռաֆի Հովանեսյանի գործոնն էր։ Ամենայն դեպս, մնացած այն ընտրատարածներում, որտեղ էլի երկուական ընդդիմադիր է առաջադրված, նման աղմուկ չկա, բայց այլ պատճառներ իհարկե էլի կան։ Դրանցից ամենակարևորը ընդդիմադիր ուժերի միմյանց հանդեպ ունեցած վերաբերմունքն է։ Գրեթե ցանկացած ընտրությունից առաջ ընդդիմադիր ամենատարբեր ուժերից կոչեր կամ ցանկություններ էին լսվում միասնական գործելու վերաբերյալ, և գրեթե միշտ բոլոր այդ ծրագրերը տապալվում էին։ Ինչու՞, տարբեր պատճառներով։ Մի դեպքում նախընտրական ցուցակի ձևավորման ընթացքում այս կամ այն գործչի ամբիցիաների պատճառով, մյուսում հաջողության դեպքում ապագա իշխանությունը իրար մեջ չբաժանելու և այլն։ Ֆորմալ առումով իհարկե կարելի է հանրության առջև նեղվացի տեսք ընդունել, թե ընդդիմադիր կոլեգաները տարբեր մարտավարություն են որդեգրել, բայց մեծ հաշվով իրական խնդիրն այլ է, և նույնն է, ինչ մեր ամբողջ քաղաքական դաշտի համար՝ քաղաքական մշակույթի ու ավանդույթների բացակայությունը։ Երբ Ռաֆի Հովանեսյանը հացադուլ սկսեց ազատության հրապարակում, ընդդիմադիր մյուս ուժերը մեղմ ասած ոչ միայն չողջունեցին այդ քայլը, այլև հարձակման անցան ժառանգության վրա։ Երբ Հայազգային կոնգրեսը երխոսություն սկսեց իշխանության հետ, նույնը տեղի ունեցավ հակառակ ճամբարից։ Թե ինչու է դա տեղի ունենում, իհարկե կարելի է ենթադրություններ անել, բայց խնդիրը դա չէ։ Իսկ խնդիրն այն է, որ գոնե հանրության մի որոշակի մասի մոտ, օբյեկտիվ է դա, թե սուբյեկտիվ, բայց ընկալում կա, որ ընդդիմադիր տարբեր քաղաքական ուժերը ոչ թե գաղափարակիցներ են, այլ մրցակիցներ, այնպես, ինչպես ասենք իշխանությունն ու նույն Հայազգային կոնգրեսը։ Հերքել սա երեսպաշտություն կլինի, դա առավելքան ակնհայտ է։ Հետևաբար, երբ առաջին այցից միևնույն նպատակի համար պայքարող ուժերն իրականում միմյանց որպես շատ մեղմ ձևակերպ են, մրցակից են դիտարկում, առավելքան բնական է, որ այդ ուժերի հարաբերություններն էլ պետք է համապատասխան լինեն։ Կարելի է իհարկե փորձել տպավորություն ստեղծել, թե միասնական գործելու անկեղծ ցանկություններ կան, բայց դա անազնիվ կլինի այդ ուժերի համակիրների հանդեպ։ Փաստացի, ընդդիմությունն արդեն որերորդ անգամն է հրաշալի նվերե մատուցում իշխանությանը, թուլացնելով ընդդիմադիր ռեսուրսը։ Բայց ընտրություններից հետո որևէ ընդդիմադիր ուժ կամ գործիչ երբեք չի ասում, որ մեր պարտության կամ հաջողության փոքր լինելու համար մենք նույնպես մեղավոր ենք, չկարողացանք ճիշտ մարտավարություն որդեգրել, փոխարենը ամբողջ մեղքը գցում են իշխանության վրա։ Կոնկրետ այս դեպքում իշխանությունը որևէ բան արել է, ոչ, ընդամենը օգուտներն է քաղում։ Առողջ եղեք։